Չակատ։ Գա։ Հա, շատ լավ գաղափար է։ Անտիր գաղափար է ու Քերջան, ոնց որ ասում են, դու ստիպեցիր։ Пошайся! Давай! Награда! Подожди! Дальше! Դե գալա, տղայի գարաչացեք է, մինչև ինձ մի բան կանեք, իրեքի դե ենքան կպիսկեմ կսարկեմ երկող շատրվան։ Չես ասցնի ապը։ Կհասցնեմ պերեժիվատ մերի դու արա, բայց մինչև մի բան անելը, մի քայլ անելը, մի հատ լավ մտածեք, ինձ խփելով մեգաձեզ ոչ մի բան չի հասնելու, ասախի ավտով։ Քի։ Որովհետև մենք կդակ չունենք գրած է, ու ձեզ ոչ մի բան չի հասնելու։ Ռոզը մեր օրինական կնիկն է, մեր եղած չեղածը ըստ օրենքի իրան է հասնում։ Ջոգիկ այդ տուպոյներ։ Ապե բայց ոնց որ այս պապլավոկը ճիշտ է ասում։ Վայ թաղեմ քեզ ճպել։ Այ ոչ մի բանի պիտանի չես, բա դու քերի ես թեքև նամուսիդ։ Ես այդում եմ ես տնից, որ մերնես էլ իմ ոտես տանը չես տենա։ Դավայ։ Այդ ինչ դաժան մարդ ու դուս եկար քեր, քո արև։ Դու ինչ կասես այս սուդի որդացու։ Հարի ասեմ։ Արա, երացու չան, արա այդ կտակացուի պայերով ապե, եկքա պլաններ ունեինք մտածած ջոգում, ես դաժե տոկոսով փող էինք վեկալ է, արա, ասինք կմերնես աղբեր, կբերենք այդ փողը հետ կտանք, բայց դե որ չես սատկե ապե, արա այդ փողը չկա ոչ եմ հետալու, արա մենք ուրախ ենք կոմար ապե, արի մետ պաչ եմ, արա կերտոտ։ Հերու գնա ինձանից ուլար այս շոբլիկ, դավայ, տուվտ։ Դավայ։ Я добрая фея, аж մեկինչու, պատասխանեմ, որովհետև իմ յոգայի դպրոցի ամբողջ մտահոգությունը թողած շարժական կարմիր խաչ եմ դարձել։ Да, серьезно, слушайте, ես ինչու եմ այդքան բարի, ում եմ քաշել այդքան բարի, մայրիկիս, ну да, может быть, նա լավ կին էր, բայց որպես կեսուր բլանտանելը просто. Չէ, մամես չեմ քաշել, տատիկիս говорят, что տատիկը շատ լավ կին է եղել, говорят, բայց ես չեմ տեսել, бабушка тоже отпадает. Ում եմ քաշել, правильно. Ատեցիս, ինքը грандиозный դեմք էր, դատական քննիչ, ах, какой был мужчина, ах, какой был мужчина, настоящий полковник, да. Слушайте, помню, как сейчас, ուրեմն մեր դիմացի հարևանին դատում էին, տվել էին 10 տարի, բայց ատեցս այնպես արեց, որ տվեցին 9 տարի 9 ամիս, так что այդ բարությունը իմ ատեցից է գալիս։ Բարի լույս, տարիքն առած, բայց ջահելությունից ետ չմնացող ու այս տանը ոտը պնդացրած տիկին։ Հետ ինչ մի ոտանավորվել ես, ոտանավորվել, այդ ոտանավորի նախադասությունը շատ երկար ես անգիրարել։ Իսկ դու դեռ շատ երկար ես պատրաստվում մնաս այս տանը, հասկացանք էլի, հերիք է, աչքիս առաջ ամուսնուս հետ սիլիբիլի ես անում, լսի, նամուս ունեցի, ամոթ ունեցի, վերկած գնա ես տնից։ Ստոպ, բավական չուչի, չոչիկ, ստոպ, во-первых, ես արբուզիկի հետ սիլիբիլի չեմ անում, a во-вторых, Արբինը ինձ խնդրել ծնկաչոք աղաչել, որ ես լուծեմ ձեր ընտանեկան պրոբլեմները, մի մոռացիր, որ դուք իմ շնորհիվ եք ազատվել Միշոչիկից։ Հասկացանք, հերիք այրեսով 10, ապրես, եկար, տեսար, հաղթեցիր, բայց քո դեպքում ոնց որ, եկար, տեսար ու տեղավորվեցիր։ Դու կտկուր, հանգստացիր, թշերդ փոս ընկավ ջանուլ, ես կգնամ այն ժամանակ և հարկ կհամարեմ։ Այլույս սիրելի տիկնայք։ Բարև սերս։ Արբուզիկ, մի հատ ինձ նայիր։ Էդ լաց ես եղել, թե
Ինձ ատվում է։ Լացել եմ տիկին Սաթենիկ։ Առավոտ այս պլանշետով մեծ պապիս հետ խոսում էի, որ վերջացրանք, հանգչացրավ պլանշետը, կարոտից կես ժամ լացամ։ Բականչիր, ես էլ գայի միասին լացենք այն նախանց։ Լավ էտի կարևոր չի։ Արեք ձեզի ցույց տամ, թե ինչ սյուրպրայզ եմ պատրաստել Զախար պապիս համար, որ գա ու իր ամբողջ ունեցվածքը դանի գործի մեջ։ Ապա, մուկը։ Եկեք ցույց տամ ձեզի։ Ահա։ Բեսի սպասեմ փակեմ։ Գարցիվան վեր կաց։ Ոնց որ նորահարց լինես այ տղա։ Նույնիսկ մեր ամուսնական գիշեր այդքան չես քնել։ Դե դու քնեմ այ կնիկ ինչես։ Այ տղա հասարումի գործ ունեմ անելու։ Վեր կաց անկողինը հավաքեմ վայ։ Դե չեմ կարողանում աչքերս բացեմ այ կնիկ։ Ոնց որ մի քանի օր քնած չլինեմ։ Քեզ ով էր ասում ասքան Ազիստան այդքան խմեիր, հա։ Քեզ ուղարկում եք հիվանդատես, դու մեզ հարբած հետ ես գալիս։ Այ կնիկ, սա խմում ենք, կարող ես պետք է նստեի աշկներին նայ, ես է խմեցի։ Լավ է Գարսեման, վեր կաց։ Վեր կաց գնա մի հատ սուրճ խմի, ցայրի մի անգամից կթարմանաս։ Սուրճը սուլա։ Երեխեք, ինչ ա պատահել, ինչի՞ց հենց հանկարծակի ներս տտակ։ Աղետ, ման, իսկական աղետ։ Ցունամի փոթորիկ։ Ինչ ա պատահել, այ երեխեք, բան ասեք, բան հասկանանք։ Լավ, կասեմ մենակ հանգիստ, հա։ Նոր կնյազն էր զանգել։ Հետո այն ասաց, որ մի տարուց ավել է, որ ապրում է ռուս աղջկա հետ, Յուլիայի։ Դե ամուսնացածի հաշիվը։ Մերզավեց։ Այդ հələ ամբողջ չի բաբջան։ Յուլիան վաղը կամ մյուս օրը գալիս է Հայաստան։ Ինչ։ Որ մեզ հետ ծանոթանա։ Անտարամ։ Մամա։ Անտարամ։ Մամա։ Ալավ ինչ կա այդ կանցած խալու։ Բա ինչ անենք Արբիջան, ես ինչ նկար ես սարքել։ Այս նկարը մենակ մակետն է, արձաննել եմ սարքել տալու, դնեմ մեր հյուրասենյակի մեջտեղը։ Вай, бзези! Դու իսկականից բզիկներով ես։ Слушай, ոնց ես պատկերացնում դյադ Սախրի դեմքը Դավիթի մեր կարձանի հետ։ Это же не этично։ Պարզ երևում է, որ գեղարվեստից եւ քաղաքարվեստից կաղապար չունենք։ Արբիջանը ես էլ եմ իմ մեծ պապային շատ սիրում, բայց մի տեսակ անհարմար է։ Իրա քանդակը տնես տան մեջ են մերկ։ Իհարկե քանդակագործին կասենք մի քիչ այդ մասերը կփակի էլի։ Դե որ տենց ասա մեծ մամեի քանդակն էլ կողք կդնենք կիսամերկ։ Այդ դեպքում պետք է Ադամ Եվայի այն տերևներով էլ փակել նրանց բարեմաստությունները։ Ու մենք էլ իրանց կասենք ջաջ Ադամ ու ջաջ Եվա։ Դու հումորով ես սատկա։ Լավ բան եք ասում։ Համա իմ մեծ մամեի ինչը քանդակ են, այդ կնիկը քանդակած բարձրացան։ Ինչ ես անում մուրը, պես հանում զիտա։ Ինչ ես խոսում, լիպո։ Առաջին օգնություն եմ ցույց տալի, սես չի ձևը։ Վայ, մի արա։ Լիբալ զիտայի վրա խոսալու փոխարեն մի բան արա, վերջը բժիշկ ես, չէ։ Ինչ անում, գլուխս խառնվել է իրար։ Նաշադիպ է, շուտ։ Մամ։ Անտարամ։ Մամ։ Անտարամ։ Ոնց ես։ Լավ կլինեմ, եթե ասեք, որ կնյազի հետ լարփոշկի պատմությունը երազել։ Երնեք չեր երազներ, մամջան, ցավոք սրտի իրականությունը։ Աստված ջան, մեզ մենակ դա էր պակասում հիմա։ Ինչ ես արմանում Անտարամ ջան։ Քերուն է քաշել։ Մի ավանակն է, մի ավանակ է սա է։ Տունս լրիվ դատարկվել է։
Այս խեղճ տելևիզորն անտապ միացած եմ պահում, որ մենակություն չզգա։ Գոնե զիտաս այդ գրդոնչուս բաժանվեր, կարերի հետ ստեղ, էլ իրար հետ ուրախ զվարթ կապրենք։ Կամ գոնե դավտանդի լգար, այդ այլանդակի հետ չի ձանձրանում։ Այսօր։ Եկա։ Կերակի ջան, իմանուշ կերակի Այդ ինչ է եղել։ Այս ինձ ուլում եկավ մեր գլխին Բայց նա թանգանոց կեպկա չկար գարնգներ մեր գլխին Այս ուլումն եկավ Այդ տղա, ոյ մամա ջան, կարող հասկանաս մահացել է Ապա մահացել է, բա ինչ հանեն Այդ տղա Ես մի բան չեմ հասկանում, այլանդակություն արել է, այդ աղջկանը չի Հայաստան ուղարկում, մոռացել է, որ ստե կին ու երեխա ունի։ Դե ասում եմ ուզում ես այդ ծանոթանալ։ Սև ծանոթանալ կբերեմ գլխի։ Հələ թող բաղնիկում մի հատ շեք մազ լինի, հատ մազերը կփիտեմ։ Խոպան գնաց, որ ընտանիքին կանչի, նոր ընտանիք ուղարկում էստեղ։ Կնյազի անունը արբի դնեք, դրանով ամեն ինչ կընկնի տեղը։ Դե լավ էլ այ մարտե, հեջի կայելի։ Արբին ինչ կապ ունի էստեղ։ Արբին չունի, գեները ունեն։ Վայ դե լավ ժողովուրդ, վայ։ Գորգորալով հարց չի լուծվի։ Ես գտնում եմ ճիշտ, որ պետք է կնյազի հետ խոսել, ու լավ կլինի պապ ջան, որ դա դու անես։ Կարծում եմ ինքը քեզ մենակ կլսի։ Համաձայն եմ, ու հանգարտ չշշկրվեք այս թեմայով Կարինեին ինչ-որ բան ասեք, թե չէ ձեռքից հաստատ չենք պրծնի։ Բարի լույս։ Ինչ եք հավաքվել։ Ինչ-որ բանապատահել։ Առանձնապես ոչինչ Կարինե ջան, պարզապես կարծերանը մի քիչ վատ է։ Լիմոն էլ նայում է։ Հա, բալես, այս մեջքից ցավելի ոնց որ դե բռնեց։ Հա, պապ ջան, դե եկեք, սուրճը պատրաստ է, համեցեք սուրճ խմելու։ Հա, կար ջան, դու գնա, հեսա ես կգամ։ Հա, դե եկեք։ Վայ կնյազը, ոնց ես քո գլուխը կջարդեի։ Լավ ոնց գայլա սենց աղջկան փոխել այդ Լավ էլի զիտա, հիմա անիմաստ է խոսելը, մեկա կնյազը հիմա մեզ չի լսելու։ Ժողովուրդ ես լուրջ եմ ասում, Կարինայի մոտ ու առհասարակ ոչ մեկի մոտ Յուլիայի անունը չտակ, մինչև տենանք ինչ արինեմ։ Դա նաև քո մորն է վերաբերում զիտա։ Արխայները կիսուր մայրիկ, իմ մամային Կարինայի անձնական կյանքը ընդհանրապես հետաքրքիր չի։ Լավ գնանք սուրճ խմենք։ Վայ։ Վայ, հասկանաս, այս դարդ ու ցավը սրտիս, ես ոնց եմ ապրելու, հասկանաս ջան, կոն այդ վերջի ժամերին այդ մարդու կողքը լինեի, որ սրտիս ցավ չլիներ, այ տղա, թե մնա իրելի հասկանաս, ընչի ես գնում, Վայ կեր ջան, վայ, մարդ գնում է հետևից, հարստություն է թողում, դու գնացիր մեզ, մենակ լաց թողեցիր ախիջ։ Ես իմ խղճիս հանգստության համար ավտանդին ջան, ես բոլոր ծախսերը վերցնում եմ իմ վրա, թաղումը ես եմ անելու, 740-ը ես եմ անելու, տարին ես եմ անելու, դրանից հետո գերեզմանակար է, այդ բեսեդկա է, բաքսի քաշել է, թող տակ ծմեր է, տանի է տունի, լսի, պետ Արարողությունները հոգի հանգիստը երբ եք անելու օր ու ժամ որոշել եք տեղն ասա հալը որտեղ է ինչ է երբ է ինչ էր ասա հալը Այ, արես ինչ եմ ակրտս բոգով Ընչի, ում հոգի հանգիստ առոս ջան, մարդ համեր է, հա? Այդ տղա դու ապուշ ես, Չի դե խելքը թրծրել ես արդեն Ասկանասի հոգի հանգիստ, ում հոգի հանգիստը
Վայ քերագինջա, ես գիտեի, որ աշխարհը հիմնահատակ փոխվել է, բայց ոչ էս աշճան էլի։ Ախպեր, մարդը հələ չի մեռել։ Դուք ուզում եք ասել հոգեանգիստակ։ Ոնց թե հələ չի մեռել։ Խելքը թրծրել ես այդ տղա։ Դու չասեցի որ հասկանասը մահացել է։ Դու էլի եմ ասում։ Մահացել է, բայց ոչ ձեր համար, այլ իմ համար։ Իսկ ինքը հենա առողջ նստած է ямар տանը։ Ասեմ ավելին, գնացել է բժշկի, բժիշկն ասել է, ասքանաս, մենք քո վրա սխալ դիագնոզ ենք դրել։ Դու լրիվ առողջ ես, գնա եզզի պես ապրի, ու հիմա ինքը նստած տավարի պես վայելում է։ Բա։ Այդ ճիշտ ես ասում։ Դու իհարկե Ռոժ ջան, իմ բերանից միայն ճշմարտությունն է հոսում։ Ու ես քեզ կարամ ասեմ, ինչի համար է ինքը իմ համար մեռել, եթե ուզում ես իմանալ։ Եթե չես ուզում իմանալ, միևնույն է կասեմ։ Ուրեմն մեզ մեր քերին խափեց։ Այդ դրա համար է ինքը մեր համար մեռած։ Մեզ այնքան աշխատացրեց, բանացրեց ու ինքը դեցեց չմեռա։ Բա լսի այ ավանակ։ Մի քիչ առաջ քո ասելուց ես էի մեռնելու։ Դու գոնե մտածի նոր խոսելի։ Մերեն դասարանի ծույլիկ աշակերտ Ստասիկի ասաց, բայց ես ինչ ասեցի որ։ Գրաուտավ ասեցի ջանի դրեցիր, այլանդագի մեկը հիմար։ Շակարս բարձացավ արդեն, թեքե մերեսիդ։ Լավ, Ռոժ ջան, մինչև դու թքես, ես մի հատ գնամ ցայվեմ, մի հատ բալզամով sense ամբողջ մարմինս մի հատ թափկացնեմ, որովհետև մերլահոտ ավելի ցած գալիս էլ, որ այդ մերլահոտը դուրս գա, կամ խոսանք։ Այդքան բան։ Ապուշ։ Տարօրինակ լռություն է, ընտանիք ջան։ Հաստատ պապին սաղին համոզել է, որ մի րոպե լռությամբ հարգենք Լենինի հիշատակը։ Լավ, ուզում եք իմ երգը դնեմ, լսեք համել բոլորի տրամադրությունը միանգամից կբարձրանա։ Դե Անգել ջան, սպանից թողին էլի քո երգերով։ Մնում է պանիխիդաների ժամանակ միացնես։ Լավ, հյումոր ենք անում։ Այսօր ահավոր շոկ է։ Հավոր։ Ինձ թվում էր, որ այսօր ավելի հով է։ Ոչե, ես որ շատ եմ շոկում։ Հաստատ մի բան եղել է, ոչ մեկը չեք խոսում։ Հայսկական, ինչ եք մի տեսակ այսօր բոլորդ։ Մամ, վայ որ մի բանը չի եղել, Կարինե ջան, պարզապես Գարսևանի համար եմ անհանգստանում։ Ես մարդու մեջքի ցավը ինչ որ չի անցնում, չէ՞ լիպո։ Հա, ես էլ մտքերով եմ մտածում եմ պապային որ կոլեգայիս մոտ տանեմ։ Հա, մտածում ես պապին Խադավիկի մոտ փուշես թե տաքսիստի։ Նախքին կոլեգայիս Սերոփիկ ջան։ Որ ուզում եք տարեք մենակ թե ցավից բրծնեմ։ Պապ ջան, տանը լավ քսուկ ունենք, գուցե քսես կոքնի։ Չէ, Կար ջան, ինքնաբուժումով պետք չի զբաղվի։ Լավ, ես գնամ, պիտի մամային տեսնեմ։ Հա, գնա, Կարինե ջան, գնա։ Հա, մամ ջան, կակրաս, ես ու Անգելն հետ գնում ենք ստուդիա, քեզ կիչեցնենք։ Եկեք, իջեցնենք։ Վայ։ Արա հերացու ջան, սս նայում եմ Ռոժի տապե, вообще հավատս չի գալը։ Հավատը չի գալի, որ իման սիմպաթիշնի հերացուն ես այ բեդոն։ Ապե պրոստը մեր մտքերում մենք քեզ թաղել էինք, էլի հերացու ջան։ Ու հիմա որ սա սաղ սալամատ տենեմ եմ, ապե սա ամեն ինչը ծանր եմ տանում։ Արա ասում եմ հերացու ջան, всё-таки կարող է փոշմանես մեռնես կյանքս։ Չէ այ վազելին, մորացի դրա մասին։ Ինչ ես կախվել դոշից մազերից։ Վատը սարայի ռեանիմացիա։ Մենք այսքան ժամանակ вообще փրփուրներից չենք կախվել, ուր մնաց կը դոշի մազերից արա, հա։ Ապա լսի քեզ իմ հետ առաջարկ անեմ էլի։ Արի գումար բլոտ խաղա։ Կարոջի եթե ես քեզ կրեմ, գլխիցը թողում եմ ապե։ Եթե դու կրես, դու ես քեզի գլխից թողում, հա մոյես։ Ես այդ ձեռիդ ղարի կարոլ է, կսրեմ ու հանգիստ բայ քեզ մի քիչ արա։ Արա հերացու ջան, արա, հորս սրև թե դունձի ջոգում ես ապե։ Դունձի вообще չես հասկանում ընկեր։ Արա այս տղեկին հիմա ինչ պատասխան եմ տալու ապե։ Կասեն մուտիլով շիկա ես яра։ Իրանք է պատրաստվել էին որ թաղեին քեզի։ Դու էլ մի բան մտածի այդ դանգրատ։ Ասա հերացուս հրաշքով բրգվավ հետ եկավ այն աշխարից։ Խոսքի իր աշկով ոնց ապե։
Ասենք դժողքում ծանոթ լյոչիկ ունես, հա? Նենց հանդիպեցիր իրարն, ասացիր, ընձի հետ տար, հա քյալ, թել ես ջինի բանկեն շոշապեցիր, ջին ձեծեն ասեց քեզի հետ կտանեմ, հա? Մի հատ դզվի այ Ալադին, թե չէ պատիխալիով քեզ հեսակը թրցնեմ մորդ տուն, հա? Բարլուզ ձեզ, պորջեր։ Ես տանս մեջ բրաբուս տեսար, թե նիվա որ ասում ես պորջերախ չի։ Խալադելնիկիտ մեջ սևի կռա տեսա։ Ես դուրը խեք բաց թողել։ Թե գիտեք հայաթա ախրանիկներ ունեք, արա։ Արա մերս մերրը մեկ կյանքի տաղպերս։ Լավ արամ ոնց որ գյուղի մորքուրը սլներ սաղ թուշես ջուր արիր։ Բայց որ կամիները քեզ քշես բերես մերյաները աղջի։ Տո եսի մեի այդ ճապլջան։ Ասի մի քանի օրով գնամ հանգստանալու, են էլ եկա են վերևի հարևանը սաղ տունը ջուր էր արել։ Դե մինչև ռեմոնտ, ասի մի քանի օրով ինձ բերեմ ստեղ տեղավորցնեմ էլի։ Թե կարող է կնիկդ դեմ մեմ ըլնի։ Մենք համար այլ կնիկ չունենք։ Հենց որ անգլիացու ասած ռասպալագայսը, ապիեր։ Դղաջան, դու հոմեր վերջի մեղքը չես, այդ ղաջան, դու գիտես է, ես ինչ ազնիվ կոմունիստ եմ, ինչ հումանիստ մարդ եմ, պետք է արածը սլիկայություն է կարինեի հանդեպ, ծերոպիկը քեզ չի ների։ Դղաջան, շատ եմ խտրում, Իգնատի Տոմսը ետուր, որ այդ Յուլիան Հայաստան ոտ չտնի, ոչ թե չի լինի, այդ ղա, ես գիտեի դու ինձ ես կաշել, կնյաս, բայց բանից պարծումակո ապուշ քերուն ես կաշել, ես դա… Հալա տուրից։ Կնյաս եմ ամանա, հա, ես էլ քեզ եմ շատ կարուտել, լսրի տղա ջան, խնդրում եմ քեզ, աղաչում եմ, հետ կանի էդ մտքիցդ, հրաժարվի էդ աղջկանից, հետ արի տուն, դու հասկանում ես, որ կկորցնես Կարինեին ու Սերոփիկին, հա, ո՞ս է սիրում ես, բա Կարինեին էլ չես սիրում, տղա ջան, հո դու քո ավանա քերին չես, որ մի անգամից մի քանի կնոցի ես, հա? Հիմա համոզվեցիր։ Մամջան, ինչքան ուզում եք ասեք, առավոտից 10 անգամ ասել եմ, ոչ մի բան չի ընդունում։ Հələ դու ինձ հա, մամա, դու ինձ Ալո, կնյաս, լես ես քեզ չեմ էլ հարցնի, թե դու ոնց ես, որովհետև գիտեմ, որ բոլորիցս շատ լավ ես։ Նայ քեզ ինչ եմ ասում, եթե այդ բլանդինկեն ոտ ադրել մեր տուն, ես դրան բզիկ կանեմ, հասկացար։ Հետո ինչ որ դրա պապան քեզ բիզնեսում օգտել է։ Լսի, ալո։ Ասում է ինչ ուզում եք կարեք, մեկա գալու է։ Դե։ Էսեր գոտրե։ Արա մերս էսի չէ, էսի վերջը չի դու լսիլը։ Բայց մեկա խնդալու է։ Խոսքի մենք ստեղ խնդալու բան չենք տենում, պայծառ։ Մի ոտը ստեր, մեկը գերեզմանում, դրա խնդալուն որն է։ Խնդալուն են է, որ ոտերդ ենքան երկար ու ձգվող են, որ գնում են հասում են գերեզմաններ, օտո հետ են գալիս են։ Այդի հեչ մերս, բա մենք որ մեր շոպլիկությունն ենք խոդի տվե, ասինք հերացույց սիրա ժառանգությունը պոկենք ապեր, արա են էլ սվոլի չմերավ, ջոգում ես, արա սիրտս կոդրվավ լրի։ Այդ թեման որ դալշե տվի, կարող է թքես փայդիգին արդեն, հա։ Հանգստացի ճպլ, հանգստացի, հրաբուխդ հետ քաշի, մենք շատ ուրախ ենք, որ դու սաղ սալամաթ ես։ Մենակ մի հարցում շատ զարմացած ենք, որ կարացիր կնգանիցդ ատվոդ ըլնես։ Բաբշե դե, մենք իրանից ատվոդ չեն գերել, ինքն է մեզանից ատվոդ եղել, ու մեր նման անփոխարինելի տղուն փոխել եմ մի հատ ջահել ժավելի հետ։ Մենք այդ փայով էլ մտածելու բան չունենք, պայծառ ջան։ Լավ մերս մեռնեմ ես ձեր կյանքին, դուք ձեր համար լրվցրեք ստե, ես գնամ քյաբաբա սամիթա սոխա բանա բերեմ մի հատ քո հետ դարձը նշենք էլի, Հոդո, միշկա չկա աղջի։ Կարող է հաց տամ հացով ուտես խմորեղենը, որ կշտանաս։ Բավուջան, ներվերից սովորության շատ եմ ուտում, ներվերից ես։ Հիմա ինչ ա եղել։ Բավուջան, ես ես նվաստացած ու ստորացած կյանքումս ինչ չեմ զգացել։ Բա իմ նման ազնիվ, համեստ, բարի, կեղտոտ մարդուն, ատեն սխապեմ, որ խապվեցի ես, հա։ Ոնց քեզ խապել են, չեմ հավատում։ Հավատա, Բավուջան, հավատա։
Այդ ամտեր ճպլի համար ինչ ասես արեցի։ Էլ քոզություն, էլ շոբլիկություն, էլ մերություն։ Վերջի րոպեին հրաժարվեց մեռնի։ Ո՞նց թե հրաժարվեց։ Հենց ու տենց։ Իսկի հիվանդ էլ չի եղել։ Ասում են որ սխալ դիագնոզ են տվել, ինչ են արել։ Տեղնա քեզ, այ ապուշ, քանի անգամ ասեցի դրան մի հավատա, մի գնայի զուր տեղ այդ բիծու վրա այդքան ժամանակ ծախսեցիր։ Իսկ այդ ժամանակ քո կռիսության կարիքը ես ավելի շատ ունեի։ Ինչ են մաշոկի ձրի չես բարձե դու։ Դու մաշոկը հեչ է, նրան մալականի փոշուշորով մաքրեցին գործի մեջից հանեցինք, բայց ստեղ մեկը կա մալականի արյունով, որ մտել է մեջներս ու ուզում է ինձ մաքրի։ Էդ ով է որ։ Ոնց թե ով է։ Էլով պետք է լինի Սաթենիկը։ Այդ թիթիզը ամբողջ օրը նստած է արբի ականջին ու ուզում է մեզ իրարից բաժանի։ Դու Սաթենիկն շունն է որ քեզ արբից բաժանի է։ Դե հիմա շունա շունչի, իր մոտ ստացվում է ու արբին էլ հավատում է այդ աննորմալի ասածներին։ Բա հիմա ես ինչ եմ անելու Փայլակ ջան։ Բա որ հանկարծ արբին ինձնից հրաժարվի։ Մենք էլ նես կանենք որ չհրաժարվի։ Ու ոնց։ Կասենք որ հղի ես։ Հանճարեղ ասեցիր Փայլակ ջան, հիանալի էր։ Փայլակն է, Փայլակը բավո ջան։ Դու այ ապուշ։ Դու մոռացել ես որ դրանց հարևանը Նարբեն գինեկոլոգ է, կտանի իր մոտ, նա էլ կստուգի ու կասի որ հղի չեմ։ Նարբեին թողին վրա։ Ես այդ Պասխա հայերի հետ լեզու գտնում եմ։ Ալխային եմ Նարբեից։ Թողին վրա։ Ay kuara. Մերեն գնդեվացի Մայքլի ասաց, այ քեզ պավարոտ։ Այդես, ներքև, այ տոշկին կոպա, այդես միքչել ներքև, այդեղ քորի, նո խոզիս։ Աղջի, ես կարող եմ կոսմոս սկվել մեզ էլ վարագես։ Վատ ես գազան։ Պրոստը հանգստյան տանը լիքը մոծակներ էին տայաղվել, կյանքս կերան դրանք արա։ Հեռախոսից լույսը վառում էի թե չէ, ցեղովի հավաքվում էի շուրջը։ Լավ, կեսար, ես քերի չէ, ես էլ դու, վեգան ինչքան ուզում ես կես քորի։ Ոնց կլներ, մոռացել էիր, որ բաղնիքում օրը 10 հոգու միանգամից քիսում էիր։ Մեջը փող կար քիսում էինք։ Ես գարեն ինչ եղավ։ Դրան մի դե ուղարկում ես ընկնում ես կրակը։ Բայց եթաս հետևից ոնց որ մաշինկան լինի, այդում կորում է։ Հիմա հաստատ։ Այդ դուրակը ընդ մեկին դայաղվել է գիտես։ Չանեն թույլ ծրել այ յազվա եղել, որ նիսի ապրանք ֆեգալի։ Աղջի։ Մատ կարանք այդ հանելուգային ժպիտի պատճառը իմանանք Մոնա Լիզա ջան։ Հələ բաղնիքի վախտվանից ճպլ աչքս քո վրա է եղել։ Հիմա այդ ասածներիցդ պետք է կարմրենք թե ոնց։ Ու դու ծովա գյուղցի չես կարմրես արա։ Ավելի լավ է դու մեր բաղնիքի լավ օրերը հիշի։ Ու արի պրիզնատարի թե քո ուշքն էլ ոնց էր իմ համար գնում։ Ընդհանուր ահավոր լավ հետաքրքիր ենք ունեցել բաղնիքի վախտով, բայց մենք ինչ որ չենք հիշում, որ մեր ուշքը քո համար էթար։ Օբշի սաղ բաղնիքի կնանիքի ուշքներ մեր համար էթում։ Հա, հիշում եմ։ Այն բաղնիքի հավաքարար 90 տարեկան Բեհանուշ տատին էլ եմ հիշում, ոնց եկ ժամերով հետը մտել պարիլկեն։ Հետո էլ հիշում եմ, թե տատը ասեց, որ քեզնից հղի է։ Աղջի, գիտես չէ, այդ օր այդ պարավը մեզ կանգրենին բռնաբարեց, պրոստը մեղքս եկավ բաղաշ չտվի վրեն։ Բայց ինչ ուզում ես ասա, ես քո հետ լավ եմ զգում ճպլ։ Ասում եմ, քանի կնիկը ստեղ չի, չբռնենք մի բան անենք։ Դու մեր հետ նամիգատներով մի խոսա, բանն ես ասելու պրամոյ ասա։ Ասում եմ, բռնենք պսակվենք, արագի մեջ։ Աղջի մենք քո Ֆրանսիայի քաղաքացիություն չենք ուզում ստանանք, որ վռազի մեջ պսակվենք։ Համել ինչիդ են ձարակ որ։ Ճապլ, ես ներկայով ապրող մարդ եմ, ու դրա համար էլ ազատ ասում եմ։ Ինչ ես ասում, ասա։ Հայելի, ինքն է էլի, սպասիլը։
վայ չուկոտկայի սարսետունս քանդվեց։ Վայ քանդվեց փուլ եկավ գլխից քեր ջան։ Իմ ամբողջ քերի ջան։ Վայ Ռոզ, ես ինչ բերիր մեր գլխին, հա։ Վայ ես ինչ բերիր քերուս գլխին։ Մի օրա բաժանվել ես, բայց արդեն Լևի ես գնում, հա։ Դու ինչ Լևի գնալ։ Դու Լևիդ բերում ես, մտցնում ես ծոցդ։ Հրտես, արա ես դաժե չեմ եկել մտել ես անկողին, որ դելֆինի սրտի պես մաքուր մարդ եմ։ Վայ Ժիրո, վայ դու իմ ջանին վայ տաս։ Հələ սպասի, ես ամեն ինչը բան եմ անել բացայտենով խայտարակ անեմ քեզ։ Հլնդենայ, այնց էլ պարկելա, որ պրոստինի կարմիրը չերևա։ Անամոթի մեկը, անամոթ։ Մի րոպե, էսա։ Հա, հիմա ինչ ես ասում, համաձայն ես թե չէ։ Մի հատ կոնուս տորմուզ արա, պայձիկ ջան։ Հետ որ ասում ես տենց վրազի մեջ պսակվենք, բայն մեր խիղճ եգյանը, այդ խիղճ հարիվը մզում է քո համար։ Սա որը պլեդը վեգալած ինքը իրան պլեդում է այդ պայով։ Ուզում է մզա, ուզում է պլետվի, ուզում է իրան խարակիրի անի, ես այդ ավտանդիլին ուզողը չեմ։ Այդ խի որ աղջի։ Որտեվ ինքը իմ համար չի, ես քեզ եմ ուզում ճպլ։ Աղջի, նենց բան ասիր, սդգս բրնեց գիտես։ Հելնենք եթանք տավալեդում մի քիչ լրվենք, մտածենք գցենք բրնենք, կգանք քո պատասխանը կտանք քեզ։ Շո, այս նկարները ես սիրով ուղարկում եմ քեզ, իմ աղմաղ քերի, նայիր, բայց տես հանկարծ չվատանաս։ Սպասի աղբեր է, միած զանգեմ, կարողապատայի քերիսած զբաղվածնի ու չնայի էլի։ Քեզ հաճելի դիտում։ Սիրելի քերի։